Հանրապետության տարածքում բարձր ջերմային ֆոնը կպահպանվի։ Հունիսի 19-ին տեղումներ չեն կանխատեսվում։ Քամին հարավարևմտյանը նորմալի սահմաններում։ Օդի ջերմաստիճանը առանձնապես չի փոխվի։ Ծանոթանանք հունիսի 19-ին սպասվող ջերմաստիճանին, եւ այսպես Շիրակում գիշերը կգրանցվի 11-ից 16, ցերեկը 25-ից 30 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը տաք է դարձյալ 11-ից 16 աստիճան, ցերեկը 25-ից 30։ Կոտայքի նախալեռներում գիշերը սպասվում է 20-ից 22, ցերեկային ժամերին 33-ից 35 աստիճան։ Գեղարքունիքում գիշերը 11-ից 16, ցերեկը 25-ից 30։ Լոռիում գիշերային ժամերին կգրանցվի 13-ից 17 աստիճան, ցերեկային ժամերին 24-ից 28։ Տավուշում գիշերը սպասվում է 15-ից 20, ցերեկային ժամերին 30-ից 35 աստիճան։ Արագածոտի լեռներում գիշերը 11-ից 16, ցերեկը 25-ից 30 աստիճան։ Արագածոտի նախալեռներում գիշերը 21-ից 23, ցերեկային ժամերին 36-ից 38 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը տաք է 18-ից 23 աստիճան, ցերեկը 37-ից 39։ Արմավիրում գիշերը նույնպես սպասվում է 18-ից 23 աստիճան, ցերեկը 37-ից 39։ Վայոց ձորի լեռներում գիշերը 11-ից 16, ցերեկը 25-ից 30։ Վայոց ձորի նախալեռներում գիշերային ժամերին կգրանցվի 18-ից 23 աստիճան տաքություն, ցերեկային ժամերին 37-ից 39։ Սյունիքի հովիտներում գիշերը 17-ից 22, ցերեկը 33-ից 36 աստիճան։ Սյունիքի նախալեռներում գիշերային ժամերին կգրանցվի 12-ից 16, ցերեկային ժամերին սպասվում է 25-ից 29 աստիճան տաքություն։ Արցախում կլինի տաք արևային եղանակ, գիշերը 17-ից 22 աստիճան, ցերեկային ժամերին 29-ից մինչև 34 աստիճան տաքություն։ Արևածագը Ստեփանակերտում հունիսի 19-ին կդիտվի 5-ից 24, մայրամուտը 20-ից 24 րոպեին, ցերեկվա տևողությունը 15 ժամ։ Մայրաքաղաքում օրը արևային է, գիշերը սպասվում է 20-ից 22 աստիճան, ցերեկային ժամերին 36-ից 38 աստիճան տաքություն։ Արևածագը Երևանում հունիսի 19-ին կդիտվի 5-ից 32, մայրամուտը 20-ից 34 րոպեին, ցերեկվա տևողությունը 15 ժամ 2 րոպե։ Այսօր այսքանը, տաղավարում Ալիս Մելիքսեթյաններ, մաղթում եմ խաղաղ և անամպ երկինք։